Ողջույն, եթերում Մոլորակ ռադիոն է։ Ձեզ հետ Հարավային դպրոցի երկրորդ դասարանցիներն են։ Արդեն գարուն է։ Օրերը տաքացել են։ Շատացել են ժպիտները։ Տոնական օրերը։ Երկու օրից մարտի 8-ն է։ Եվ սկսվում է կանանց միամսյակը։ Իսկ գիտե՞ք, երբվանից են նշում մարտի 8-ը։ Հիմա կպատմենք։ Մարտի 8-ը կանանց միջազգային օրն է, որը նշվում է աշխարհի բազմաթիվ երկրներում։ Այն նվիրված է կանանց իրավունքին և նրանց կարևոր դերին։ Տոնը ձևավորվել է 20-րդ դարի սկզբին, կանանց իրավունքների պայքարի ընթացքում։ 1910 թվականին գերմանացի Կլարա Ցետկինան առաջարկել է ստեղծել կանանց միջազգային օր և 1977 թվականին պաշտոնապես ընդունվել է տոնը։ Մարդիկ այդ օրը շնորհավորում են կանանց, ընկերուհիներին, մամաներին, տատիկներին, քույրիկներին, նվիրում են ծաղիկներ, բացիկներ, այլ նվերներ։ Իսկ մենք ընկերներով մայրիկների համար բանաստեղծություն ենք հորինել։ Լսեք մեր հորինուկը։ Մայրիկ, մայրիկ, գեղեցիկ, Արևի պես մեծ լույսիկ։ Լույս ես տալիս քո ժպիտով ու անուշիկ թշերով։ Սեր ես տալիս ու մեծացնում մեզ քո ջերմ, ջերմ ձեռքերով։ Անուշ ես դու ծաղկի պես, Սիրում եմ քեզ ես հավերժ։ Մեր քաղցրիկ մայրիկներ։ Առողջ լինեք, Երջանիկ լինեք։ Միշտ ժպտաք։ Միշտ լինեք ուրախ։ Երբեք չտխրեք, լավ տեղեր գնաք։ Դուք շատ քաղցր եք, Համով եք։ Սիրուն եք, Նախշուն եք, լավ հոտ ունեք, Բարի եք։ Ամենալավն եք։ Մենք ձեզ շատ, շատ ենք սիրում։ Միշտ մեր կողքին եղեք, մայրիկներ։ Այսքանը այսօրվա համար։ Կհանդիպենք հաջորդ շաբաթ։ Ցտեսություն։